hoje. Ah, mas ainda tem chance. Ինքշաբթի Մելիք Ադամյան փողոցի հանրապետականների կենտրոնական գրասենյակում կայացած խորհրդավոր հավաքից հետո հաջորդ օրն արդեն բոլորի ուշադրության կենտրոնում Երևանի կանյաչնիներ, այսպես են կոչում Գագիկ Զարուկյանին պատկանող Երևանի Արարատ կոնյակի գինու օղո կոմբինատում գտնվող Բարգավաճ Հայաստանի կենտրոնական գրասենյակը։ Այստեղ կայանալու էր ԲՀԿ խորհրդի ընդլայնված նիստը։ Նիստից հետո կմեկնաբանենք միայն, բոլոր հարցերի պատասխանները նիստից հետո։ Բոլոր պատասխանները նիստից հետո։ Էլի ելույթից, բանից հետո, հանդիպումից հետո։ Ի տարբերություն նրանց, կուսակցության երիտասարդ գործիչները լրագրողների հետ զրույցում նախնական գնահատական տվեցին։ Այլևս հանուն էթիկայի, ուրեմն, պահպանման եւ նորմերի պահպանման որոշ չափով լրրելը ու կորեկտություն պահպանելը խախտված է։ Ես այս պահին մեկնաբանելու խնդիր չունեմ, մեր խորհրդի նիստն է եւ մեր ղեկավարը իր կարծիքը կհայտնի։ Իհարկե նախագահի ելույթը բոլորիս համար իմ համար էլ անսպասելիորեն առումով, որ չէր կարելի նման ձևով անձնավորած մի ամբողջ իշխող կուսակցության ելույթը նվիրել Գագիկ Զարուկյանին։ Այսօր Գագիկ Զարուկյանը բոլոր հարցադրումների պատասխանները կտա։ ԲՀԿ խորհրդի ընդլայնված նիստը տևեց գրեթե ժամուկես, նիստի ավարտին սպասող լրագրողները հույս ունեն, որ դրա մանրամասնությունները կփոխանցեն կուսակցության ներկայացուցիչները, սակայն որևէ մեկն այդպես էլ մեկնաբանություն չտվեց, իսկ փոքրինչ ուշ տարածվեց Գագիկ Զարուկյանի ելույթի տեքստը, հետո արդեն մոնտաժված տեսանյութը։ Զարուկյանը կետարկետ անդրադարձել էր նախագահ Սերժ Սարգսյանի ելույթում հնչած դիտարկումներին, այնուհետև հայտարարել, որ պատրաստվում է հանրային պայքարի, այդ թվում կազմակերպելով անժամկետ հանրահավաքներ, երթեր, քաղաքացիական անհնազանդություն։ Եթե փետրվարի 5-ին կայացած ոչիշխանական ուժերի հավաքում ԲՀԿ ղեկավարը խոսել էր արտահերթ խորհրդարանական եւ նախագահական ընտրությունների հնարավորության մասին, ապա հիմա, ըստ նրա, ստեղծված իրավիճակը հանգուցալուծում է պահանջում արտահերթ նախագահական ընտրությունների միջոցով։ Երեկվանից ստեղծել է մի վիճակ, որը պահանջում է հանգուցալուծում։ Ես համոզված եմ, որ միակ հանգուցալուծումը ամբողջական իշխանությունն է արտահերթ նախագահական ընտրությունների միջոցով։ Նիստի ավարտից հետո Գագիկ Զարուկյանին պատկանող Երևանի Արարատ կոնյակի գինու օղո կոմբինատում գտնվող Բարգավաճ Հայաստանի կենտրոնական գրասենյակ շտապեցին Եռյակի լիդերները։ Թեև Գագիկ Զարուկյանը ելույթում հայտարարել էր, որ կայանալու է Եռակող նիստ, սակայն ավելի ուշ պաշտ դարձավ հանդիպելու են առանձնաբար։ Պաճառների մասին բացատրություն չտրվեց։ Առաջինը Հայազգային կոնգրեսի հերթներ, եւս 2 ժամ շարունակվեց այդ հանդիպումը եւ մեր տեսախցիկը արձանագրեց միայն հակառաջնորդ Լևոն Տեր-Պետրոսյանի հեռանալը։ Հայաստանի լիբերալ կուսակցության նախագահ Հովհաննես Հովհաննեսյանը ԲՀԿ ղեկավարին հանդիպել է նախորդին եւ նաեւ այսօր։ Հարցին, թե ինչ տրամադրություն ուներ եւ ինչի վերջ գնալու է, պատասխանեց։ Չէ՞ որ բարոյնիկի շատ եք օգտագործում, բայց այդ Ծառուկյանը տեսակետների մեջ պատրաստ է։ Մինչև վերջի պատասխան չհնչեց նաև Տեր-Պետրոսյանի հետ հանդիպումից հետո։ Գագիկ Զարուկյանի մամլոխոսնակ Վետա Տոնոյանը հատուկ հաղորդագրությամբ տեղեկացրեց, որ հանդիպումները տեղի են ունեցել առանձին-առանձին ձևաչափով։ Եռակի շրջանակում տեղի են ունենում երկկողմ հանդիպումներ, որոնց նպատակը Սերժ Սարգսյանի ելույթից հետո Հայաստանում ստեղծված քաղաքական իրավիճակի քննարկումն է, ասված է հաղորդագրության մեջ։ Պաշտոնական ներկայացուցիչների հետ ուղակի շփման բացակայությունը ցույց չտվեց ստանալ մեկ հարցի պատասխան։ Եթե ԲՀԿ ղեկավարի ելույթում հստակ հայտարարություններ հնչեցին արևիկների մասին, ապա միջկուսակցական հանդիպումների մասին հաղորդագրության մեջ ասվում է, որ նման ձևաչափի քննարկումները շարունակվելու են եւս 1-2 օր, որից հետո Եռյակը հասարակության է ներկայացնելու հետագա անելիքները։ Կարնե Մանգասարյան, Տիգրան Ղուկասյան, Վարազդատ Եղիազարյան, Երկիրն Այսօր։